Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, էլի չստացվեց ընդդիմության հետ պայմանավորվել, որ հարցից ենք խոսալու։ Հետո կգաք մյուս նիստին կասեք, եկեք զեկուցվող սարքենք հարցերը, որ այդ հարցից խոսանք, անպայման կասեք այդ։ Մի քանի բանի պետք է անդրադառնամ։ Պարոն Սուքիասյան, ոնց որ Հանրապետություն կուսակցությունը որ չի ստացվել ձեր մոտ, ինչ որ բան ունեք էլ այդ կուսակցության անունով այտենց անընդհատ ինքնահաստատվելու խնդիր եմ նկատում ձեր մոտ։ Ուրեմն, եթե խոսում եք այդ 2000-ական թվականներից, կոնկրետ 2000 թվականից պիտի խոսեք էլի երևի, ասեմ, որ Հանրապետություն կուսակցությունը ավելի մեծ բանի է գնացել բացահայտելու եւ դա թույլ չի տրվել այն մարդու կողմից, ով այսօր ձեր ղեկավարն է։ Մեկ էլ այդ անուն ազգանունը որ ասում եք, հենց հիմա ասում եմ, օրինակ կարաք այսօր դուք ձեր Facebook-ում, ես համոզված եմ չեք կարա, բայց կարաք ձեր Facebook-յան էջում գրեք օրինակ Ռոբերտ Քոչարյան, ես չգիտեմ ինքը ինչքանով է Հայաստանի Հանրապետության, ոնց որ քաղաքացի է, ինչքան գիտեմ, չնայած ես վերջերս ինչ որ միտումներ եմ նկատում ուրիշ երկրի, բայց կարաք գրեք օրինակ Ռոբերտ Քոչարյան պատասխանատու է հոկտեմբերի 27-ի համար, պատասխանատու է ապրիլ 12-ի համար, մարտի 1-ի համար, գույք պարտքի դիմացի համար, ու ասես լիքը բաներ, եթե տենց նեղվեք ինչ գրեք, դիմեք, ես անպայման կօգնեմ ձեզ։ Պարոն Թորոսյան, դուք էլ ասում եք նախկինները հետ են գալիս, եկել եք բան եք անում, ուրեմն ժողովուրդը մի հատ լավ ասացվածք ունի բոմբ գցելու մասին, էլի, այդ որ նախկինները հետ էլ անեն, մեկը հետ չեն գալու, այդ հիասթափեցնեմ էլի ձեզ այդտեղ։ Բայց այս պայքարը, հարգելի երևանցիներ եւ հարգելի գործընկերներ, ընդդիմության այս պայքարը գիտեք ինչի մասին է, իրանք անընդհատ սիրում են մանկապարտեզից խոսեն, ասում են լավ չեք սարքում, ճիշտ եք ասում, լավ չենք սարքում, մենք խնդիր ունենք այդ սարքելու հետ, բայց սարքում ենք, այդ մանկապարտեզը խոզանոցի չենք վերածում, ասենք չենք տալի մի հատ ինչ-որ մեկի, որ խոզանոց դարձնի մանկապարտեզը, խոզ պահի երեխեքի տեղը, ու այս պայքարը նրա մասին է, որ դուք հետ գաք ու այն մանկապարտեզները, որը որ մենք լավ չենք սարքել, էլի խոզանոցներ սարքեք, տաք սրան նրան, որ շենքեր սարքեն, բայց մեկը մենք ձեզ դա թույլ չենք տալու։